հաստատում է Հայաստան քաղբանտարկյալների արկայությունը եւ Արմեն Աշոտ քաղբանտարկյալ լինելու հանգամանքը։ Իշխանությունները դեռևս չեն տեսնում այս իրականությունը կամ գուցե իրենց տեսանկյունից չեն համարում նրանց քաղբանտարկյալներ։ Իշխանություն չկա։ Հայաստանում կա հակահայկական, հակապետական, դո հակաժողովրդավարական ռեժիմ, որը ժողովրդավարության հետ որևէ աղերս չունի, ոչ էլ իրավունքի հետ աղերս ունի։ Հետևաբար Հայաստանում կա մեկ անձի իշխանություն, այդ մեկ անձը, եթե հայտարարի, որ Արմեն Աշոտյանը Հովանես Մարգարինա, իրանք կասեն Արմեն Աշոտյանը հրեշտակա եւ սուրբա։ Եթե կասի Արմեն Աշոտյանն է մեղավոր, որ բոլոր մեղքերի մեջ, կասի մեղքերի մեջ Արմեն Աշոտյանն է մեղավոր։ Իհարկե, ես համամիտ եմ, որ գնալով մեր հանրությունը ուշքի է գալիս եւ հանրության ճնշող մեծամասնությունը ընդունում է, որ մեր հայա երկրում կան քաղբանտարկյալներ՝ Արմեն Աշոտյան, Մամիկոն Ասլանյան, Նարեկ Մալյան, Նարեկ Սամսոնյան, Վազգեն Սաղաթելյան, չեմ բացառում, որ էլի քաղբանտարկյալներ կան։ Հանրությունը ընդունում է, դա ասում է։ Եվ այն ինչ որ իրանք կանում է, ի՞նչ ասեմ։ Այստեղ ես ի սկզբանե ասում, այստեղ իրավունքի, իրավակ գիտության, արդարության խնդիր չկա։ Այստեղ ես էլ մեկ եմ, որ գալիս եմ իմ ընկերոջը համերաշխություն հայտնելու, թե չէ ոչ ես դատավորիչ ես հույսում եմ, ոչ էլ Նիկոլ Փաշինյանից որևէ, Նիկոլ Փաշինյան եւ արտահայտածություն հակադիր գաղափարներ են։ Հանրությունը նաև ընդունում է Փաշինյանի գործունեության բացասական ազդեցությունը, չի հավատում խաղաղության օրակարգերին, շուրջ 75%-ի գնահատմամբ դժգոհություն կա Փաշինյանի կառավարությունից եւ Փաշինյանի կառավարումից, այդուհանդերձ ընդդիմադիր ուժերն էլ այս ֆոնի վրա իրենց վարկանիշի բարելավում կարծեք չեն ապահովում, կամ կոնկրետ հանրային գործընթացներ չկան, որոնք կվկային, որ այո, Փաշինյանի իշխանությունը ժամկետանց է։ Տեսեք, հանրությունը որտեղից վստահի խաղաղության օրակարգին կամ Փաշինյանի բերած խաղաղությանը, եթե ընտրություններից հետո երկու մեծ պատերազմ բերել Փաշինյանը եւ Արցախի հայաթափում, այդ մարդիկ քո իրականությունից կտրված չէ։ Ինչ վերաբերում է անդիմադիր հատվածի ռեյտինգի բարձրացմանը կամ բան, գիտեք, քաղաքականությունը ինքը մի քանի փուլով է գնում, էլի անհնար է առաջին փուլը դա հիասթափությունն է Փաշինյանից։ Դրանում կա կոնսենսուս։ Ես համոզված եմ, որ Հայաստանի հանրության ճնշող մեծամասնության մոտ կա կոնսենսուս, որ Նիկոլ Փաշինյանի ռեժիմը վտանգավոր է յուրաքանչյուր հայ առողջության համար, կենսական։ Սա ընդունելի է։ Հիմա երկրորդ խնդիրը պետք է լինի այդ պետական ու ազգային գործիչներին, ուժերին համախմբումը, հայության համախմբումը այդ գաղափարների շուրջ։ Հիմա տեսնենք կստացվի, ուրեմն լավ, չի ստացվի, ուրեմն շատ վատ։